Հակահարված արտխմբի անդամ Արտակ Գևորգյանին դատում են ստվարաթղթե տանկով ազգային անվտանգության ծառայության դարպասներին հարվածելու համար։ Ով ոնց ընկալի, լրիվ նորմալ է, կարճ կոնկրետ այս երկրի ապօրինի իշխանությունների գործողությունների դեմ է, բայց իր մեջ այնպես լիքը ենթաբեռնագրեր կա էլի։ Գործով անցնում է 3 ՎԿ, 3-ն էլ այդ օրը քաղաքում շրջել են Արտակի հետ։ Դատավորը ընդամենը 10 րոպե թույլատրեց նկարահանումներ անել, իսկ չնկարահանվող հատվածում դատավոր Գագիկ Պողոսյանը ՎԿ-ներից հետաքրքրվում էր, թե թղթե հրասայլը կրակում էր թե ոչ, մարդիկ կհաբեկված էին թե ոչ, ինչ գույնի էր, որևէ մակնի շուն էր թե ոչ։ Միայն Արտակն էր ստվարաթղթե հրասայլի մեջ, թե էլի մարդիկ կային։ Նիստի ընթացքում նույնիսկ Գագիկ Պողոսյանը չէր կարողանում զսպել իր ծիծաղը։ Պաշտպան Տիգրան Սաֆարյանը հույս է ունեցել, որ գործը դատարան չէր հասնի, որովհետև այն դատական հեռանկար չունի։ Չեմ կարողանում պատկերացնել, որ ինչքան էլ ենթադրենք վատ դատական համակարգ ունենանք, չգործող օրենքներ, օրենսդրություն, որ նման մեղադրանքով մարդը դատապարտվել, զավեշտից բացի այլ կերպ մեղադրանքը որակել, բնդագրել հնարավոր չէ, ինչ է նշանակում ԱԱԾ-ի պահպանությունն իրականացնող աշխատակիցների մոտ վախի զգացում առաջացավ։ Արտակ Գևորգյանն առաջադրված խուլիգանության մեղադրանքում իրեն մեղավոր չի ճանաչում։ Գործով դատական նիստը կշարունակվի հունիսի 20-ին։